հայ իրականության մեջ 19-րդ դարակեսից սկսյալ կարևոր դերակատարություն է ունեցել գրական մամուլը։ Ընդ որում այդ դերակատարությունը չի սահմանափակվել ոչ միայն գրական ու մշակութային կյանքում, մամուլում հրատարակվող հոդվածները, գրական ստեղծագործությունները կարևոր ազդեցություն են ունեցել նաև հասարակական և նույնիսկ քաղաքական կյանքում։ Լավագույն օրինակը խորհրդային շրջանից է, գրի, գրականության գրքի հետ նույնիսկ կապ չունեցող մարդիկ գիտեին ու այսօր էլ գիտեն Գարուն ամսագրի անունը։ Այսօր որևէ թղթային կամ էլեկտրոնային պարբերական կարող է կրկնել Գարունի այս ճանապարհը, ունենալ Գարունի հրճակը, եւ ինչի հետ է այս ամենը կապված, եւ ում համար է այսօր ընդհանրապես գրական մամուլը։ Այս հարցերը զուգահեռ քննելու ենք գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Ողջույն, Արքմենիկ։ Գիտեմ, որ քեզ համար սիրելի ու կարևոր թեմայի մասին ենք այսօր զրուցելու, քննարկելու։ Դու գրական մամուլ շատ ես սիրում, լավ ճանաչում ես գրական մամուլի պատմությունը, այլ չեմ ասում, որ Գարուն ամսագրի մասին հիշեցի եւ առիթ ունեցել ենք զրուցել Գարուն ամսագրի ընթացքի մասին, Գարուն ամսագրի ազդեցության մասին, քո գրական ընթացքի վրա ունեցած եւ էլի այսօր շատ գրողներ, հասարակական, նույնիսկ քաղաքական գործիչներ կարող են իրենց համարել եւ համարում են Գարունի սերունդ։ Ինչով է պայմանավորված այս հրճակը։ Նախև առաջ կարծում եմ գրականության գործոնով եւ ապա միայն մամուլի, որովհետեւ եթե հայ մամուլի պատմությունը հիշենք սկսած ազդարարից, գրեթե յուրաքանչյուր մեծ հրճակ ունեցած պարբերական ընդհանրապես անպայման ուներ գրական բաժին։ Եվ կարելի ասել, այն արևմտահայերից իրաց բառով ասած, թերթը քալեցնում էր գրականության հենքով, եւ մյուս կողմից, քանի որ մեր լավագույն գրողները նաեւ իրենց ժամանակի լավագույն հրապարակախոսներն են եղել, Միքայել Նալբանդյանին, որ հիշենք, արդեն բավական է, եւ բնականաբար հասարակական, քաղաքական ամենակարևոր խնդիրների բարձրացումը միշտ պայմանավորված է եղել գրական մամուլի գոյությամբ։ Ինչ վերաբերում է Գարունին, ես կարծում եմ, որ Գարունը նախև առաջ ահա այդ խիզախությամբ հատկանշվեց խորթային հասարակարգի մեջ, խորթային Հայաստանում, որտեղ մտքի որոշակի սահմանափակումներ կային եւ Գարունը կարողացավ ահա ոչ միայն նոր հոսանքներ բերել գրականության տեսանկյունից, այլև կարողացավ հասարակական այն կարևոր հնչողություն ունեցող հարցերը, որոնք սովորաբար շրջանցվում էին ուսակցական մամուլի կողմից, ինքը կարողացավ գեղարվեստի լեզվով բնապահպանական եւ նաեւ նոր շունչ իսկապես բերես, թեև դու ասացիր, որ շրջանցել, բայց գիտենք, որ երկրորդ համարից 67 թվականին, երբ որ առաջին համարը լսեցավ, երկրորդ համարից արդեն ցանկանում էին փակել, եւ նաեւ այդ պատմությունը կա, թե ինչպես Պարուս Սևակի միջամտությամբ, նրա այսպես բողոքով եւ թերևս մյուսների նաեւ Գարուն ամսագիր իր գոյությունը պահպանեց, բայց եթե մի փոքր ավելի հետ գնանք, իսկապես այստեղ դու ասացիր, որ գրականության շնորհիվ, բայց այդուհանդերձ գուրցը սա պայմանավորված է գրողների անհատական ընդգծված կեցվածքով, քաղաքական, հասարակական հարցերի վերաբերյալ, այսինքն այստեղ գրականությունը միջոց էր դառնում եւ այդ պայքարի գործիքը, թե ընդհակառակը հասարակական, քաղաքական այդ հարցերն էին, որոնք գրականության միջոցով էին ներկայացնում։ Այստեղ մի շատ կարևոր հանգամանք էր, գրողի հեղինակությունը հասարակության մեջ ամենաբարձրերից էր, եթե ոչ ամենաբարձրը, եւ տարբեր օրինակներ կան, եւ որ նույն խնդրի շուրջ խոսել են կուսակցականներ, խնդրի շուրջ խոսել են հասարակության մեջ այլ գործնեությամբ հեղինակություն վայելող մարդիկ, եւ այդ խնդիրը զարգացում եւ լուծում չունեցել, բայց երբ խնդիրը բարձրացել են հենց գրողները, այդ խնդիրները ունեցել են նաեւ գրականության միջոցով, ոչ միայն հակառակորդների կամ հրապարակախոսության, որովհետև գրականությունը եւ հրապարակախոսությունը բնույթը նաեւ այդ մեր գրականության յուրահատկությունը նաեւ այդ շրջանի մեր ազգային ճակատագրի բերումով շատ զուգակցված էին, եւ մեր կյանքում գրողները երբեմն ստիպած էին իսկապես կատարել վճռորոշ դեր, եւ նույնիսկ եթե հայտնի օրինակներից զուգադրենք միայն Հովհաննես Թումանյանի գրական եւ հրապարակախոսական գրական մամուլային գործունեությունը, մենք կտեսնենք դրա ներդաշնակ դրսևորումը։ Եվ բացի այդ էլ չմոռանանք, որ մամուլը ընդհանրապես գրական մամուլը մասնավորապես ժամանակին նաեւ ինտելեկտուալ, այսօրվա բառով ասած, ժամանցի, եւ նույն ժամանակ նաեւ ինֆորմացիայի ինֆորմացիա ունենալու ամենակարևոր աղբյուրն էին, եւ դրանց հեղինակությունը բնականաբար չափազանց մեծ էր։ Ընդ որում, երբ որ կրկին վերադառնանք Գարունին եւ նրա հեղինակությանը, 100 000-ից ավել տպաքանակ եւ ընդ որում ներկայություն անգամ այն տներում, որտեղ կարծես թե չպետք է լիներ Գարունը, դրա լավագույն փաստակներից մեկն է, եւ Գարունի շուրջ հիշողությունը շարունակվեց նաեւ 90-ականներին, եւ անգամ վերջերս էլ, երբ որ
առիթ եղավ Գաունին նոր շունչ տալ, վերահրատարակել եւ այլն, նոստալգիան եւ սպասելիքը, ցավոք ստացվեց, նոստալգիան եւ սպասելիքը այնքան մեծ էր, որ երբեմն կարելի է տրամադրություններ որսալ, որ ահա, ահա Գաունը կտպագրվի եւ մեր կյանքում ինչ որ լավ բան։ Այդտեղ մարդիկ էին որոշում այդ ամսագրի դեմքը պատմությունից, մամուլի պատմությունից այդ օրինակները գիտենք, Ռաֆին, երբ որ գշտվում է Գրիգոր Արծունու հետ եւ այլևս մուրճում իր գործերը չի հրատարակում, բնականաբար հետաքրությունը պակասում է։ Այսինքն, այստեղ շատ կարեւոր է գրողի հասարակ, լավ, գրողի գործոնը եւ Գարունի դեպքում էլ էր այդպես։ Այսինքն, այսօր այդ սերունդը չկա, որը այնտեղ գործեր հրապարակի։ Գարունում Պաուլ Սևակի գործերն էին հրապարակում։ Դա էլ կա, բարբերաբար այդ թարմացումները պետք են եւ ընդհանրապես ընդհանրապես մեր մամուլի պատմությունն էլ հատկանշում է նաև ոչ միայն ընդհանուր խմբագրական գործնեությամբ, այլ նաև անհատների ներգործությամբ, նույն Առաս Նալբանդյանի եւ Ստեփանոս Նազարյանի դժվար է պատկերացնել հյուսիսափայլը, բայց օրինակ նույն արևմտյան իրականության մեջ մի փոքր այլ վիճակ էր, օրինակ Արտաշես Հարությունյանը աշխատակցում էր գրեթե բոլոր կարևոր օրգաններին, Ռուբեն Զաթյանը տպագրվում էր ամենատարբեր տեղերին։ Թիֆլիսայի իրականության մեջ շատ ավելի ամեն ինչ բևեռացված էր, պահպանողականները կային եւ առաջադեմները կային, մշակը կար, մուրճը կար, արձագանքը կար, մշակին Ռաֆին էր այսպես աշխատակցում, արձագանքում իր գործերը, դիցուկ օրինակ Գևորգ Մարտպետունին հրատարակում էր Մուրացյանը իր պահպանողական հայացքներով։ Այդ ճիշտ է, եւ եթե այսօր դա պրոյեկտ է, նաեւ շատ խիստ հակամարտություն ընդհուպ միջև անձնական վիրավորանքներ։ Դե, եթե սա այսօր պրոյեկտենք այսօրվա ժամանակակից քաղաքական այսպես process-ների ֆոնին, մենք կտեսնենք, որ ըստ էության անգամ կուսակցական եւ հոսանքային այսպես պայքարների առաջամարտիկները գրողներն էին եւ կարևորագույն մամուլը գրական մամուլն էր։ Այսօր եթե նայում ենք process-ները հասարակական քաղաքական տանում են որոշակի առաջնորդներ, դրանք հիմնականում քաղաքական կուսակցական առաջնորդներ են եւ ահա այդ բեռնել այսօր իրենց հրատանում են կուսակցական մամուլները։ Սա մի փոքր ցավալի իրողություն է եւ սրա պարտադրանքով է այսօր, որ գրական մամուլը մղվել է որոշակի հետի պլան։ Ես մի շատ հետաքրքիր օրինակ եմ ուզում բերել, երբ որ 90-ական թվականներին գրական մամուլ գրեթե գոյություն չուներ տարբեր պատճառներով եւ նախև առաջ ֆինանսական, որտեղ ով էր փոխտալու գրական թերթը, ով էր գալու փոխտար նորք տպեն, չգիտեմ, գարուն տպեն եւ այլն եւ այլն, եւ գրական մամուլի գործառույթները իր վրա վերցրեց կրկին քաղաքական մամուլ, որտեղ կուսակցությունները գումար ունեին եւ իրենց էլի հրճակի եւ իրենց գաղափարների տարածման համար կրկին օգտագործում էին գրականությունը։ Եվ եթե վերլուծեն, լավ, մեր մամուլի պատմության գիտակները կտեսնեն, որ 90-ականներին որ թերթերն էին շատ ավելի հայտնի. երկիր, ազգ, ազատամարտ, հայոց աշխարհ հետագայում եւ ինչու, երբ որ պատճառները փնտրեն, կտեսնեն, որ սրանք հատկապես են թերթերն են, որոնք անպայման ունեին գրական, հա, եւ առավոտը նաեւ գիտենք օրինակներ, այսինքն, բայց շատ կարեւոր էր, որ այս գրականությունը մի փոքր օգնում էր այս քաղաքական մտնոլորտը անհանդուրժողականությունը գուցե ցրելու, ընթերցողների մեջ որոշակի արժեքներ այդուհանդերձ դաստիարակելու, եւ այսօրվա մամուլը շատ տուժում է, որ այս գրականությունը գրեթե բացակայում է, այսինքն գրականը, գրողները էլ չեն տալիս գործեր թերևս այս տեսակ մամուլի կամ շատ հազվադեպ, եւ հասկանում են, որ նաեւ խմբագիրները երևի մտածում են, որ թերթողները քիչ կլինեն, բայց գիտենք օրինակ էլի ոչ վաղ անցյալից նույն առավոտ թերթում հրատարակվող Արմեն Շեկուանի հիանալի հայկական ժամանակ վեպը, որը իր առանձին ընթերցողներ ուներ եւ մարդիկ հատուկ այդ համարները գնում էին այդ վեպը ընթերցելու համար։ Այսօր մենք այդ հարցերը քննարկելու համար նաեւ մի շատ կարեւոր խնդրի շուրջ պետք է խոսենք։ Այսօր գրեթե չունենք թղթային մամուլ, գրեթե չունենք ցավոք, եւ ամեն ինչը, այդ բոլոր ռեսուրսները կենտրոնացված են էլեկտրոնային հարթակների վրա, ինչը մի կողմից առավելություն է ինֆորմացիայի արագ հասանելիության տեսանկյունից, նաեւ գրականության համար, որտեղ ստեղծվեցին կայքեր, գրանիշը օրինակ շատ մեր գործ արեց, բայց դրան զուգահեռ մենք ունեցանք էլեկտրոնային մի տարածություն, որտեղ դու տեսնում ես վտանգ ամեն վարքյան ջնջվելու, հա, թվում է թե էլեկտրոնային հարթակները շատ ավելի անմահ են, շատ ավելի հուսալի են, բայց հիշում եմ Յուգոն դեռ Փարիզաստանոր տաճարում սահմանել էր, որ գիգն է ամենամնայուն երևույթը ջնջվելու եւ խմբագրելու, այո, դες այսօր
երբ որ թերթում տպագրվում էինք ժամանակին, մեր ասածը ասած էր, այլևս դրանից չեն կարող հետ քաշվել։ Այսօր կարող ես էլեկտրոնային որևէ հարթակում տպագրվել, միմիտ կսկսեն արդեն քննադատել, անմիջապես դնում սրբագրում ես եւ արդեն բոլոր խաթաներից, ինչպես ասում են, հեռու ես։ Սա բնականաբար փոխել է նաեւ հոգեբանությունը, սա ըստ էության մեր մամուլից, հատկապես ես էլեկտրոնային տարբեր կայքերի ու նաեւ սոցիալական հարթակների գոյության պայմաններում մեր մամուլից վերածրել է գրեթե քաղաքակիրթ բանավեճը, որովհետև երբ որ դու հիշում ես այդ լավ ժամանակները եւ Գարունի եւ մեր քաղաքական մամուլի նախընթաց շրջանների, դրանց մեծագույն նվերը նաեւ մեր հասարակությանը, մեր ստեղծագործ մտքին, ինչու՞ նաեւ քաղաքական մտքին, հասարակական մտքին, հապես գաղափարաբանությանը, նաեւ ահա այդ բանավեճերի գոյություններ եւ առատությունը, որքան էլ մենք հիշենք տարբեր բանավեճեր, որոնք դառը տպավորություններ են թողնում, նույն Թումայանի բանավեճերը, հա, եթե շատ հեռու չգնանք այդ դրամփյանիզմի դեմ կամ Չարենցի դեմ ուղված հոդվածներ եւ տարբեր բանավեճեր արդեն 30-ական թվականներին, այնուամենայնիվ դրանք միտք էին շարժում եւ այսօր, երբ որ մենք հասարակական քաղաքական կյանքի վերլուծություն ենք անում, մեր վերլուծությունների մեծ մեծաթիվ հենքը հենց այդ բանավեճերն են։ Այսօր ցավոք վերալցել է նախ այդ բանավիճային կուլտուրան, մշակույթը, որովհետեւ եւ սա բերել է ինչ որ անհանդուրժողականության, ատելության, հայախոսության, գուցե նախկինում էլ եղել է իհարկե, այսօր մենք մի փոքր այսպես իդեալական հայացքով ենք անցյալին նայում, բայց ամենայն դեպքում իմ պատկերացմամբ հատկապես քաղաքական բանավեճերի առկայությունը ցույց է տալիս, որ գրողը, քաղաքանագետը, որոնք այդ բանավեճերին մասնակցում ունեն ակտիվ գոնե մշակութային հասարակական որոշակի կեցված, կա որոքան որոշակի արժեքներ, որոնք նրանք դավանում են եւ ցանկանում են այդ արժեքները հանարճակել եւ տարածել հանրության մեջ, եւ այս խոսակցությունները կրկին կարող են մի փոքր գոնե ծրել այն տհաճ մտնոլորտը, որը ստեղծում է միայն քաղաքական լրատվության եւ քաղաքական, չգիտեմ, հրապարակախոսության պարագայում։ Ես չեմ ուզում իդեալականացնել, եւ բնավ մենք էլ չենք իդեալականացնում անցյալի մամուլը, բայց այստեղ մենք խորհրդային շրջանում դա նաեւ մարդկանց նկատմամբ հաշվի առնել տեսնելու միջոց է։ Դա կար։ Այսօր դա ավելի սուր է իդե, բայց այսօրվա քաղաքական բանավեճերի մեջ ես հիմա մի ուսումնասիրությամբ եմ զբաղվում քաղաքական բանավեճերի 91-ից մինչև 2010-ական թվականները, տես մի ինչ հստակ էական տարբերություն կա։ 91 թվականից մինչև 2010 թվականը բանավեճերը ծավալվում են, կան կա բարեկրթության էտիկետի որոշակի տարեր, որոնք պահպանվում են, եւ եթե չեն պահպանում, խմբագրություններն են զսպում եւ այլն եւ այլն։ 2010 թվականից հետո, երբ որ կան արդեն էլեկտրոնային հարթակներ, քաղաքական բանավեճ գրեթե գոյություն չունի կամ ունի բոլոր այն անցանկալի տարերը, որոնք պետք չեն բանավեճին։ Այդ բացախոսություն, հայհոյանք, անհանդուրժողականություն եւ այլն եւ այլն։ Այստեղ ժամանակակից մամուլը, ոչ միայն քաղաքական, այլ մամուլը ունի բացարձակ ունի ֆիլտրելու եւ ֆիլտրվելու գործառույթ։ Բացարձակ ունի։ Այսօր եթե բանավեճը, այսպես ասեմ, անտրիալների գործ է, էլի։ Եթե մենք հիշենք հին հունական իրականությունը, անտիկ իրականությունը ընդհանրապես, չգիտեմ, Արիստոտելը մյուսի հետ բանավիճելու համար դա հարթակ էր, որտեղ հայտնվում էին ընտրիալները եւ դրա համար անցնում էին երկար ճանապարհ, որպեսզի կարողանան միմյանց հետ որևէ հարթի շուրջ քննարկել։ Ըստ էության մամուլում էլ դա որոշակի ընտրիալության ֆունկցիա ուներ եւ 19-րդ դարի մամուլում եւ 20-րդ անգամ խորթային շրջանի մամուլում։ Այսօր բանավեճից անհետացել է ամենակարևոր այդ բաղադրիչը՝ ընտրիալության գործը։ Դու կարող ես ընդհանրենք Հայկ Համբարձումյանը բանավիճի որևէ մի հայտնի էլի քաղաքագետի կամ պատմաբանի հետ ու մեկ էլ կողքից մի հատ ծաղիկ, ասենք, ինչ ազգանուն ասեմ, չնեղանան, մի խոսքով գա եւ մասնակցի այդ բանավեճին, եւ դա մամուլի ազատության, խոսքի ազատության ինչ որ կոնցեպտների տակ, այսինքն այդ պատկառանքն է վերացել, նաեւ չափի գիտակցումը, որ մարդ ամեն մի բանավեճի կարող է խառնել, բայց ես ուրիշ մի բանի մասին էի ուզում խոսել, արդյոք այսօրվա քաղաքական, մեր քաղաքական մամուլի վիճակը կապված չի բանի հետ, որ հրատարակչական գործը զարգացել է եւ մարդիկ են նախընտրում են միանգամից գրքեր հրատարակել, ոչ թե քաղաքական մամուլում, թե քաղաքական մամուլը արդեն վատ վիճակում էր եւ այլևս գրողներն էլ իմաստ չեն տեսնում քաղաքական մամուլում իրենց լավագույն ստեղծագործությունները հրապարակելու, որովհետեւ գիտեմ, որ ընթերցողները շատ քիչ են լինելու։ Այս դեպքում հարց է առաջանում՝ մաքուր քաղաքական մամուլ այսօր ընդհանրապես կամ մոտ ապագայում կարող է լինել։ Մի հատ ամրագրենք, ինչ քաղաքական մամուլ ունենք այսօր, որպեսի հարցը շրջանառենք։ Ունենք տպագրվող գրեթերթ, երիտասարդական քաղաքականություն տպագրող, ունենք նոր ամսագիրը, որը
որոշակի պարբերականություն ունի, ունեն գրական թերթը ամեն շաբաթյա պարբերականության, եւ եթե մամուլի լիտերատուրնայ արմենիան գանունը մեկ տպում է, մեկ չի տպում, Նարցիսը կարծես էլեկտրոնային չկա, հիմա տես թղթային տարբերակը եթե նայում ենք, մենք ունենք 3 այսպես մամուլ, մարզային որոշ գրական թերթ, եղեգան փող, երկունք եւ այլն, հիմա իրենց ֆունկցիան իրենք նոստալգիկ հիշողություններ արտնացնելուց զատ այլ ֆունկցիա չեն կատարում։ Բացառությամբ թերևս միայն գրեթերթի, որը հարթակ է տալիս հետաստատ գրողների տպագրված լինելու հաճույքը։ Բայց ես եղել եմ եւ հիմա էլ կամ գրեթերթի խմխորորդում եւ գիտեմ մարդիկ գործը ուղարկում են, վարժվել են ժամանակակից իրականությանը։ Գիտեն, գրեթերթը տպագրվում է 3 ամիսը 1 կամ նորքը 3 ամիսը 1։ Գործը գրում են, ուղարկում են գրեթերթին, խմբագիրն ասում է, այո, կտպագրվի սա, բայց իրենք անհամբեր են, մեկ էլ տնում ես Facebook-ում հրապարակում են, չգիտեմ, տանում են ինչ-որ կայքերում, տեղադրում են եւ այլն եւ այլն։ Այսինքն, այդ իր ֆունկցիան բացահայտելու, առաջին անգամ ներկայացնելու արդեն գրական մամուլը ըստ էության չի կատարում։ Իսկ ազատ այդ հարթակների առկայությունն է, որը Այո, դա բելեդրան, որ գրական մամուլը կորցել է բացառիկ լինելու իր իրավունքը եւ իր առաքելությունը։ Այսինքն այստեղ շատ բաներ են գալիս, ֆիլտրումը, խմբագրումը, որը երբեմն շատ կարեւոր դերակատարություն կարող է ունենալ, այո, հենց նույն գրողի համար։ Մասնագիտական հայացքը, եթե դու անմիջապես տապում ես մի քանի լայքի համար, մի քանի մարդու նկատի ունենալով հրապարակել, այդտեղ ոչ խմբագրի հայացք կա, ոչ խմբագրակազմի հայացք կա, որոնք այդուհանդերձ դու ընդունես, չընդունես, կարող են շատ կարեւոր դերակատարություն ունենալ։ Երբ յուրաքանչյուր համար մի աշխար է։ Հա, ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ ես ինքս կտրում էի թերթերից իմ մասը հոդվածների պահում էի, երջանկայի շատակ Հովանես Գրիգորյան ասաց թերթերը ամբողջությամբ պահի, մի կտրի, որտեվ 20-30 տարի հանց ոչ այնքան հետաքրքիր է, թե դու ինչն ու թես տպագրել, այլ թե ում կողքին ես տպագրվել։ Սա թերթի յուրահատկությունն է։ Այսօր հա, նաև ամսագրի է։ Այո, այսօր մենք կարող ենք ասել, որ ահա էլեկտրոնային գրական մամուլը գրանիշ, գրողուցավ, այնտեղ տարբեր կայքեր կան, գալիս են ահա այդ բացը լրացնելու հրապարակման տեսանկյունից, բայց մենք գիտենք, որ էլեկտրոնային ռեսուրսի հետ ինչ կա, ուզես կարող ես անել, հա, մենք նույն գրանիշում բախվեցինք խնդիրների, գրողին տպագրել ես, հրապարակել ես գրանիշում ժամանակին, ինքը երջանիկ, հետո մի օր էլ գալիս է, արդեն հայտնի դարձա, ես չեմ ուզում իմ տեքստերը լինեն գրանիշում, այսինքն խախտվում է այն պատմական, արդեն պատմական դարձող համատեքստը, որ դու ունեիր, ես գրողը սրա կողքին, ես գրողը սրանից առաջ, այն գրողը նրանից հետո եւ այլն եւ այլն, այսինքն մենք այսօր գրականությունը, ես գրողներին միշտ եմ ասում, ինչև գիրք ունենալը, երբ որ նշեցիր գրքերի գործոնը, չէ, հեշտ է այսօր գիրք տպել, բայց անցի որոշակի ֆիլտրներով, անցի ճանապարհով, փորձի մամուլում երևալ, տեսնել, արձագանքներ ստանալ, որովհետև շատ հաճախ ընթերցողը կստիպի քեզ խմբագրել քո պատմվածքը կամ չտպագրել գրքում եւ այլն այդ ամենը, չէ, բայց մենք կորցել ենք այն շքեղ համատեքստը, որ ունի թղթային գրական մամուլը, որովհետև էլեկտրոնայինում անգամ այսօր կարող ես ամիս ամսաթիվը փոխել հրապարակման, այսինքն էլեկտրոնայինի կեղծարարությունը քեզ չի բերում են ֆունդամենտալ գաղափարը եւ գրականության մասին եւ հրապարակախոսության մասին, որը դու կարող ես ունենալ, եւ ամենադաժանը, ես հիշում եմ տարիներ առաջ մի արտակարգ բանավեճ ունեցա գրանիշում գրականագետ Սիանուշ Դվոյանի հետ, Ավագ Եփրեմյանի պոեզիայի առիթով, որը այսպես կոմենտների տեսքով գնում էր, եւ մի օր հանկարծ այդ նյութը ջնջվել էր ինչ որ բանով, հիմա կարծեմ դերական գրել, եւ տեսնում ես, որ այն ինչ որ կպահպանվեր թերթում եւ կունենար հետո գրապատմական արժեք, չգիտեմ, քննարկման նյութ կդառնար, մեկնակետի նյութ, ընդհանրապես այսօր մի կլիկով կարելի է ջնջել այդ ամբողջ խոսակցությունը եւ երևակայել, որ դա տեղի չի ունեցել։ Ավելին, կարելի է անգամ մի կլիկով ստեղծել մի խոսակցություն, որը տեղի չի ունեցել ընդհանրապես։ Սա կտրում է ամեն ինչ իր բնական հենքից։ Այո, եւ պահպանելու փոխարեն փաստորեն այս նոր տեխնոլոգիաները նպաստում են այս հիշողության վերացմանը, իսկապես գրական մամուլը բազմաթիվ եւ համալիր գործառույթներ ունի, այնպես չէ, որ նախատեսված է միայն գրողների կամ ընթերցողների կամ գրականագետների համար, այլ շատ կարեւոր դերակատարություն ունի եւ կրկին կարող է ունենալ հասարակական կյանքում, եթե մենք էլ կարեւոր են գրական մամուլը, մենք ինքներս էլ ժամանակ գտնենք, հոդվածներ գրենք եւ գրական մամուլին հանձնենք, եւ գրողներն էլ իրենք չշտապեն գիրք հրատարակել կամ հրապարակել
հրապարակել նյութերը Facebook-ում, այլ լավագույնը պատրաստել են հատուկ գրական մամուլի համար։ Սրանք փոխադարձ պրոցեսներ են իհարկե, մամուլը պետք է ուժեղանա հասարակության միջոցով, և նաև խիզախություն ունենա, լայնախոհություն ունենա, նոր հայացքներ ունենա, որպեսզի գրավի հասարակության ու հուսանք, որ ապագայում այդ տեսակ հնարավորություններ կունենանք, իսկ առայժմ զուգահեռ ընթերցենք թեկուզ և էլեկտրոնային մամուլ։ Այո, ես շատ հույս ունեմ, այդ որ էլեկտրոնային մամուլը ապագայում գոնե ձեռք կբերի թղթային գրական մամուլի տրամաբանությունը։ Եթե դա լինի, մենք կարող ենք համարել, որ շատ բան չենք կորցրել։ Հուսանք։